Այս յուրահատուկ վանքը, որը հարուստ է որմնանկարներով, գտնվում է Լոռու լեռների խորքում, որտեղ լռությունը խոսում է, իսկ ժամանակը կարծես կանգ է առել։ Այո, սա Ախթալայի վանքն է, 10-րդ դարի մի իսկական հրաշք։ Դրսից այն ամրոց է թվում, ուժեղ, անառիկ, լուռ պահապան։ Բայց ներս մտնելուն պես մենք հայտնվում ենք բոլորովին մի այլ աշխարհում։ Աշխարհ, որտեղ տեսնում ենք դարերով պահպանված հնագույն որմնանկարներ։ Հայկական շատ վանքերից տարբեր է Ախթալայի վանքը։ Այստեղ միաձուլվում են տարբեր մշակույթներ՝ հայկական հոգի և բյուզանդական արվեստ։ Սա պարզապես վանք չէ, սա երբեմնի հզոր հոգևոր, հավատի, գիտելիքի և մշակույթի կենտրոն է եղել։ Այսօր այն մնում է խաղաղ ու թաքնված, հեռու աղմուկից։ Ախթալայի վանք միանշանակ արժե այցելել, որովհետև այստեղ լինում ես միայն դու և դարերի շունչը։